44-օրյա պատերազմի հետևանքով Հադրութից տեղահանված Ինա Սարգսյանն է։ Ընտանիքի հետ Հադրութից հեռացել են 2020 թվականի հոկտեմբերի 4-ին։ Թշնամու վերահսկողության տակ է մնացել իրենց տունը, ունեցվածքը, արտադրամասը։ Երևանում զրոյից են սկսել աշխատել։ Ոչ Արցախի, ոչ էլ Հայաստանի կառավարությունից կորցրածի համար փոխհատուցում չեն ստացել։ Երևանում կողքի փոքրիկ տարածքներ են վարձակալել, արտադրում եւ վաճառում են խմորեղեն։ Արցախյան ժենգյալով հաց։ Կորուստներ շատ ունեն, հարազատներս երկու հատ են, հորիքորս տղա են, մեկ էլ եղբորս տղա են։ Եթե վերցնեմ եղբորս, ինքն էլ էր այս պատերազմի ժամանակ վիրավորվել, երրորդ կարգի հաշման դամեր թևներ կտրվել։ Էլի գնաս պոստապահում, հոգու կանչնա, չգիտեմ, կանչումա այդ հողը, ջուրը, ձգումա մարդկանց։ Տիկին Ինան սրտ նեղում է, ըստ նրա պատերազմից այդպես էլ դասեր չենք քաղում։ Հայաստանի իշխանություններն էլ խոսում են Ադրբեջանի հետ խաղաղության դարաշրջան բացելու մասին։ Սա այն պարագայում, երբ թշնամին Արցախից կրկին տարածքներ է զավթում, կրակում է թե դիրքերի և թե խաղաղ բնակավայրերի ուղղությամբ։ Չեմ պատկերացնում նման հարևանների հետ ապրել խաղաղ պայմաններում, չգիտեմ, ես թվում է, թե մենք էլ պետք է շատ ուժեղանանք, որ իրանք մեր հետ արդեն հաշվի նստեն, ինչի պետք է թուրքը պայմաններ դնի մեր օգտին, պարզի որ իրա օգտին կլինի, ու ես թվում է, թե մեր ղեկավարությունը պետք է մտածի հատողությամբ շատ լուրջ և հստակ, չգիտեմ, էլի տենց կտրուկ քայլեր չանի, որ էլի նորից ի վնաս մեզ կդառնա։ Տիկին Ինան ասում է, մենք չպետք է մոռանանք, պարտք ունենք հանուն հայրենիքի զոհվածների առջև։ Նշում է, զոհերից շատ-շատերին ճանաչել է, Հադրութի իրենց խանութից օգտվել են, շատերի հետ բարեկամներ էին դարձել, ամեն օր հատկապես հիշում է հերոսաբար նահատակված մայոր Լևոն Ավետիսյանին։ Ինձ սիրո տղա է, 5 օր էր երեքն ամուսնացած մնացել, մենք պիտի գայինք իր հարսանիքի, չկարացանք, անտերետ խաղող էինք առել, որ գինի սարկեք, այսաք սա գրել, ասի Լևոն ջան, գինի եք սարկեք, գինի վերցած գալու եմ Էջմիածին, ես շնորհավորում, դու ամուսնացի, ամեն ինչ լավ կլինի, մենք կգանք, հետո հասանիքին չկարացան գնանք։ Հետո լսել են, որ Լողը զոհվել է, տղեկն են, մեկը մյուսին, ասացին, գիտեք Բալյո, ասել Լողը Բալյո նորը ամուսնացել է, ինքը արձակուրդում է, հենց լսել է Ջաբրայել վիճակը, որ տարած, ցախ թողեց այդ երեխեն գնաց։ Երևի դա ինչ-որ այդպես լավ տղեկի է զոհքը հավաքում, աստված ես տենց գիտեմ, չի կարող էլի նման տղեկին ողը ծասկ հասկանում է։ Թուրքը մնում է թուրքերի, մեկը 100 տարի անցել է, նույնը կրկնում են իրանք։